կարող է մտածում որ Քարեշենկը սարկի պիտի վաղը հասնի դեռ Թուրքերին դրա համար ափսոսում է Քարեշենկը սարկի ասում ավելավա դիտ տանի որ այժմ պրծնեմ Բարի փոխում համարում եք, որ զորամասերը Քարեշենկերից դառնալու են դիֆտից տնակներ։ Չէ, այդ բարի փոխում չի։ Ինչ է։ Դիֆտից տնակներ սարքել է։ Այդ նշանակում է քարխարա դանել։ Զորամասը քարից պետք է լինի, դիմասքում պետք է լինի։ Նաև վարդակներ, շտեպցերները լինելու են լոգարանի մեջ, հենց որտեղ։ Չէ, վտանգավոր է դրանք։ Լրի վտանգավոր է։ Համաձայն չեմ։ Դու որովհետև ապահով են քարե շենքերը, քան թե տնակները, ապահով չեն տնակները։ Նաև այն վարդակները, շտեպցերները լինելու են լոգարանի այն հատվածում, որտեղ զինվորները լողանալու։ Չի կարելի լոգարանում հոսանք լինի։ Ինչ է փոխում դրանից։ Կարևորը զենք, որը կար զենք բերեն, բանակը ուժեղացնեն։ Շենքը քարի քանդեր են դրեն, ես դա ոչ մի բան չեմ ասում։ Ավելով ծախս։ Նաև վարդակներ այն շտեպցերները լինելու են լոգարանի հենց այն մասում, որտեղ որ լողանում են։ Ոչ մի բան չի տալիս, դա ոչ մի բան չի տալիս։ Ինչ ուզում ա լինի, ուզում ա ասֆալտ փրեն, եսիմ ինչ անեն։ Կարևորը զորքին զինեն ու դասիրակեն։ Անպայման զորամասին տիրություն անեն։ Քաղաքի շինությունն էլ որ ոչ թե 15 հոգի զոհվեն, հետո չկանան, իմանան ինչից զոհվան, ինչից։ Հիմա սաղ փախնում են։ Քարոշի կավելավա չեմ բանտանակները իրանց կարծիքով։ Դե մի իրանք ինչ ասեմ, Մաշտի ջան, Քարեշենկի որ վարի գվարվի, բաննել է, դիվտի սարկածն է գվարվի, իմի ավելավ չի գնում։ Կարող մտածում եմ, որ Քարեշենկը սարկի պիտի վաղը հասնի դեռ Թուրքերին, դրա համար ափսոսում է Քարեշենկը սարկի, ասում ավելավա դիտ տանի, որ այժմ պրծնեմ։ Դե արդյոք զավա Պաշինյան նա ամեն ինչ մտածում է, էլի, որ ինչքան կարա շատ է, այժմ պրծնի, ինքը իր փող առել է, իր համար հերիք է, էլի, այդ բոլորը։ Իմ ինչ ասեմ, իհարկե սխալ բան, պետք է Քարեշենկում ապրեն, որ մարտավարի ձմեր կա, բան կա, տակը լինի, բալակի բանակայիններ պետք է ապրեն մարտավարի։ Իհարկե ոչ, մեկ չի զինվորը, բավական եղավ էլի, ինչի եք կանդում, ինչի համար, տնակներ, հեչ ես գոհ չեմ և չեմ ուզում։ Նաև վարդակները, շտեպցերները լինելու են հենց այն վայրում, որտեղ լողանալու են զինվորները։ Չէ, իհարկե ոչ, իսկ այդտեղ էլեկտրիկ ունեք թե չէ։